Բարևձեզ, երկար ընթադումեի հետք, դարձյալ գշարունակեմ ծառայությունս Հիսուսի շնորհքով և ողորմությամբ, երկար ժամանակը սպասելով դիրոջս։ Սալմոս 135-րդ համար այսպես կսե. «Ես դիրոջ կսպասեմ, կսպասեմ իր խոստումին վստահած»։ Այո, ես Սալմին ամբողջ հոգիով դիրոջ կսպասեմ։ 7-րդ համարը գսե, որովհետև Տերը սեր է և փրկելու 1001 գերբ ունի։ Որքանալ մեր կյանքերը դժվարանան, իրեն կհուսանք և կապավինինք։ Ռոմայեցիս 8-րդ գլուխ 38-39 համարները այսպես գսե, «Որովհետև համոզված եմ, որ ոչ մահը և ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ չարվոքիներ ու իշխանությունները, ոչ ներգան և ոչ քալիկը, ոչ ալ ոևէ զորություն, ոչ վերին և ոչ ալ ներքին աշխարները, ոչ ալ ուրիշ ստեղծագործություն մգրնա մեզ բաժնել Աստծո սերեն, որ մենք ճանցանք մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով»։ Ինչպես գիտենք, ոսկին գրագեգ անցնի զդվելու, մակրվելու համար, ընդիրը լալու համար, այնպես էլ շատ անգամներ Տերը մեզի գրագեգ անցնե մեր կյանքերը, որպեսի մենք էլ զդվինք, մակրվինք, որպեսի ոսկի վես փայլինք, ձևավորվինք։ Ուրեմն, Հոբ 2-րդ գլխում մեջ կգարտանք Հոբի պատմությունը, թե փոթորիկները անցուց սատանան իրեն ամեն գալվածները, զավակները, ամեն ինչ իր ձեռքեն արավ։ Եվ դեղ մի եկավ գինը, եկավ սավ հերիք է ալգպավե այս բաշտած աստուծույթ հայհոյ է վերջանանք։ Իսկ Հոբ թարցավ, գնոջը ասավ, «Թուն անսկամ գիներու բես կխոսիս, աստուծո ձեռքեն միայն փարիք ընդունինք ու չարիք չընդունինք»։ Ինչ կեղեցիկ հոգիմը ունեցած էր Հոբ, որ գսենք Հոբի համբերություն, Հոբի համբերություն ունենանք։ Իրաբես Հոբի համբերությունը չեմ խորիր, որ աշխարի վրա իրեն չափ համբերող մարդ եղած է, որ դոգացած է ամեն դժվարությունները, նեղությունները, և երբեք իր հավատքը և վստահությունը չի գործընծուց Աստծո հանդեպ մնաց հավատարիմ մինչև վերջ։ Տերը ասավ, «Աշխարի վրա նեղություններ պիտի ունենաք, բայց կաչասիր դեղեք, ես աշխարին հաղթեցի»։ Այո, Տերը պիտի դա մեզի այն ուժը, կարողությունը, որ կարենանք ամեն դժվարություններով թեմ գնալով հաղթությամբ քալել, հաղթություն ձեռք բերել։ Գուզեմ այստեղ հստակացնել ցեզի, որ ճշմարտապես փառապանողներուն կյանքերը երբեք և երբեք թյուրին չէ եղած, որքան քարոզողներու կյանքերը։ Հիմա կբացատրեմ ցեզի ինչու այդպես կսեմ։ Նայեցեք, քանի որ գիտենք, որ սատանան երբ առուսյակ էր երկինքի մեջ, ինք փառապանության փառապանողներուն խմբավարը եղած էր, և երբ հբարդացավ, Աստուծո աթորեն ավելի ուզեց ելել, Տերը մեզ ալբահե հբարդության է, Աստված հանդիմանեց և պատճեց, վարնետեց, թարցավ սատանա այդ առուսյակը։ Անորամար թշնամի եղավ Աստված սատանային, և անոնք, որոնք կբաշտեն, կպարապանեն, երկեն իր Սուրբ անունը, ամբողջ չանքը գտա պե, ամբողջ չանքը գնե, որպեսի զինք նեղացնե, չարչարե, դեսագավոր կորձեր անելով այդ ճշմարիտ փառապանողներուն կյանքերուն վրա։ Իսկ քարոզողներուն կյանքերը այնքանալ դժվար չէ եղած, որքան փառապանողներուն։ Հիմա անոնք, որոնք ճշմարտապես կփառապանեն, շատ լավ կհասկանան, թե ինչ կսեմ ես, որքան քարոզողներուն կյանքերը։ Ինչու կսեմ այս? Սատանանը ոչ թե միան փառապանող էր, այլ Աստծո խոսքը Սուրբ Գիրքը նման զայրեց այդ կոծքի վերինքը։
Ինչպես որ Հիսուս այդ անապատի մեջ աղոթքով ձոմով 40 օր գեցավ, որ մեն ետ կսադանան, 40 օր ետ եկավ Հիսուսը փորձելու այդ անապատի մեջ, ինչով Աստծո խոսքով եկավ փորձեց, Աստծո խոսքով, եւ աշուշ դերնալ Աստծո խոսքով իրեն թեմը եկավ։ Ուրեմն սա նշանակե որոշ, ասենք, խավ մգա կամ խումբ մգա ավադացիալներու, քարոզողներու մեջ, լա սիվիլ քարոզիչ, լա վարդապետ, կահանա, բադվելի հարկանքներս բոլորին, բոլորին հարկանքներս, բայց գա խումբ մա, որ իրենց ուզած սևով կներկայացնեն պատկամա, իրենց բեքգրաունդը ինչ կա, ինչ վիճակներ է անցել են, այդ ձևով կներկայացնեն Աստծո խոսքը։ Սրդի ցավով կսեմ, ճիշտ ասենք, չարանան այս մեկը գուզե, որ քարոզողները այս ձևով քարոզեն, որ ինչ քարգոձեն, ցավցնեն, վիրավորեն, գարձեք թե փեմը քարգոձելու դեղ դարձել է, քարմեդելու դեղ դարձել է, փեմը իրենց վրեժը լուծելու դեղ դարձուցած են, փոխանակ երթալու անցին, անցերուն խոսելու, գերլեն փեմեն եւ կքարկոցեն, եւ սատանան ասկե շատ ուրախանա, շատ ճիշտ իր ուզածն է, որ այսպես քարոզեն, փոխանակ ցավերը մեղմացնելու, մխիթարելու, քաչալերելու, հորթորելու, ավելի քեշ կնեմ ներգաներուն վիճակները։ Ես 4 տարեկան էի, այս միջավայրերում մեջ մեծացած եմ, իրակնորյա ծբրոց, տեսակավոր քարոզներ լսած եմ տարիներ, գիտեմ բավական դերյակ եմ, ինչ նպատակով կքարոզվի, աշուշ գան մեջերն են ճշմարիտ, անգելց, շիդագը քարոզողներ, հարկանքներս սերիկ չունի մանուս։ Ի վերջո ուսկուշ պետք է լանք, եվ ասպուս մեն իմաստություն պետք է խնդրենք, որ դերը դա մեզի իմաստությունը, որ գիտնանք ինչպես խոսելու ենք, ամբոլորս ես արդունալ, ամեն մեկս աշվելու ենք դիրոջը մեր խոսքերում, այնքանալ պեմը թյուրին դեղ չէ, և սիրաներ պեմը կարգոծելու դեղ չէ։ Գիտեք, սատանան նախանցոտ և չարախոս է, սատանան դարիները իվեր երկար ադեն, շատ ձանր փոթորիկները անցուցին կյանքս, ավադացեք, թե ընդանեկան և թե գարկ մը հոգևոր և հոգևորականներ է, այսինքն ինչ եղած է, վերջերս հոգևոր կյանքը իր նպատակեն շեղած է, սրդի ցավոք, և գարտմը հավատացյալներ, իրենք երգինք մտնել չեն ուզեր, ուրիշներուն անարքեր կլան երգինք մտնելու, ասի սրդի ցավոք կսև, և ճշմարջուն է, իրականջուն է, ես մեջերն իմ մեծած եմ, գիտեմ։ Շատ անգամներ աչկերես արցունքը սրբելով փեմ բարձրացած եմ, և առանց հայտնինելու ժողովուրդին աչկերես սրբած փեմ ելած եմ, դարիներ լրագյած ապրեցա, միայն աղոտքի ձոմի է նվիրվեի սիրտս Հիսուսին բանալով ձունգերուս վրա, դերը լսեց աղաղակս և օգնության հասավ, կյանքիս քարտեզը փոխելով, դարիներ հոգևորներ չարություն մտածեցին, չարություն խոսեցան, վնասներ հասցուցին սալպին կյանքին, և երբ եկավ ժամանակը, դերը աղոթներս տսեց և պատասխանեց, ինչ պատասխանեց և ինչ աղոթացեի տիրոջ, աղոթացեի, որ դեր այլևս ինձի արյուծ դարձուր, հերիք է,
սալպին համեստությունը, քաղցրությունը, ազնվությունը չարաչար կործած են հոգևորներ։ Հոգևոր Հովանոցի դակ շատ չարախոսություններ արին ու գնեն մինչև այսօր, առանց վախնալու աստուծմե։ Գիտեք, որովհետև անոնք միան շրտներով կխոսին, բայց իրենց սրդեն ուրացած են, շատեր, բայց անշուշտ գան նամադացյալներ, հարկանքներս, որոնք ճշմարտապես կսիրեն, կբաշտեն դերը, կամ ճշմարտապես կքարոզեն։ Ուրեմն, երբ ես սկսա, ես ինձի պաշտպանել ցեղումը և թե մկալ այդպիսի մարդոց, որ ուզեին իմ վրա իշխել, բռնադիրել, վրբլներով դեսագավորները, և երբ Աստված լսեց իմ աղոթքս և զորացուց ինձ իմ ինքնությունս, որովհետև դարիներ եղած էր, որ իմ identity-ս ինքնությունս կորսնցուցեր էի, այնքան որ բռնադիրություն եղած էր իմ կյանքիս վրա, դերը լսեց և զորացուց ինձ, և երբ սկսա թեմը կան այդպիսիներուն, սկսան ասել, օ, չէ, Սալպին շատ փոխված է, ուզեին, որ իրենց ցերքին դագը լայի և իրենց ուզածին պես վարվեին։ Իսկ ով որ ուզե Սալպին հետ կապը ստեղծել, թող առանց պայմաններու սիրե, այլապես պետք չունիմ բռնադիրությամբ գեղձիկ սերերու, պետք չունիմ։ Դեր Հիսուս ինձի կսիրե, և ինք արդեն պավարար է Հիսուս, իմ պավարարությունս դերն է, ես դեր ոչ մեզը ստացել եմ։ Ամեն օր Դավիթի աղոթ կգաղոթեմ Սալմոս 90-րդ գլուխ 15 համար, այսպես կսե, ուրախացուր մեզ հիմա, այն օրերուն և փոլոր դարիներուն փոխարեն, որոնց ընթացքին մեզ դրտմեցուցիր չարչարանքի մատնելով։ Նաև Դավիթ գաղոթեսելով դերը մոդիկ է անոնց, որոնք իրեն գաղոթեն, փոլոր անոնց, որոնք իրեն գաղոթեն անգերձությամբ, անիգա իր մե ագնածողներուն պապակը կգադարե, անոնց աղոտքը կգլսե և կպրգե զանոնք, դերը կբահե փոլոր զինք սիրողները, մինչ գորուստի կմատնե փոլոր ամպարիշները, իսկ ես օրհներգություն պիտի ընծայեմ։ Սիրելիներ, կխնդրեմ այն հավատացյալներուն, որ Թատրին այլևս չարախոսել է, Թատրին այլևս սուտ վգայություն դալ է, ես կհիշեմ հավատացյալ եղբայրման, որ մի ինձ իսավ, գիտես, ես եթե ուզեմ քեզի գնամ սև գետ տնել քո անունիդ ու գվերջացնեմ աշխարին, գհամոզեմ ու գխապեմ, սի վավ, բրավո քեզի, տունը դսի բաշտամունքներու գերտած դերը կբաշտես, չէ, և ասի քու քրոջդ կուզես տուն սև գետ տնեմ, անունը աղդոտ է։ Եվ այսպես դարիներ այս անցին և այսպիսի անցերու միջոցավ Սալպին շատ վնասներ հասցուցին, բայց իրենք չէին, իրենց եդին գեցող Սատանան էր, որ իրենց միջոցավ կկործեր, ես կորտնեմ անոնց բոլորին, գներեմ։ Առանց քիտնալու, որ դուք իմ մեջս չեք, իմ կյանքիս մեջը չեք, չեք քիլեր, խնդրեմ, լուրգեցեք և աղոթեցեք Սալպին համար, որ գերբ-գերբ դժվարությունները, դարաբանքները անցուցած է լրագյած abuse-ներով, ես կորտնեմ փոլորին, անոնք, որոնք նախանցով լեցված էին իմ անթևը, ես կորտեմ, ինչպես որսի դեր իմ կյանքիս կարվեսը լման փոխեց, լման։ Դարձյալ այս Սալմոսը գսեմ և այս Սալմոսով ուզեմ վերջացնել, այս Սալմոսով ուզեմ վերջացնել, դերը մոդիկ է, անոնց, որոնք իրեն գաղոթեն, փոլոր անոնց, որոնք իրեն գաղոթեն անգերձությամբ, անիգա իր մե ագնածողներուն պապակը կգադարե, անոնց աղոտքը կգլսե և կպրգե զանոնք,
դերը գբահե բոլոր զինքսիրողները, մինչ կորուստի գմատնե բոլոր անունս, որոնք ամբարշտությամբ լեցված են։ Իսկ ես օրհներգություն պիտի ընծայեմ տիրոջս, իսկ ես օրհներգություն պիտի ընծայեմ տիրոջս։ Օրհնյալ Ալլահ սիրոներ, շատ շնորհակալ եմ, որ համբերությամբ լսեցիք, դերը ձեզ օրհնե և բահե այն փոթորիկներեն և դժվարություններեն, որ Սալփին անցավ, թուք յանքերնուտ մեջ չանցնիք։ Ես ձեզի շատ կսիրեմ, ցերբարիք և լավությունը կուզեմ։ Օրհնյալ Ալլահ դերը ձեզ և ձեր զավակները բահե, դերը օրհնե ձեզ։